մենք հաղթողներն ենք գրավում ենք տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, մշակույթի բնագավառում, աուդիո-վիզուալ գիտեր, վիրտուալ վերականգնում ենք զվարթնոցի տաճար, ստեղծում ենք նոր վիրտուալ հարթակներ մեր թանգարաններում։ Սա շատ կարևոր է, որպեսզի ոչ միայն Հայաստանում, այլ նաև համացանցի միջոցով ամբողջ աշխարհում հասանելի լինի մեր պատմամշակութային ժառանգությունը։ Հուշարձանների ոլորտը, դուք գիտեք, որ մենք ունենք բազմաթիվ հուշարձաններ, 24,000 հուշարձան Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եվ եղած գումարները բնական է, որ չեն բավարարում, բոլորը միանգամից նորոգել։ Եթե մենք փորձենք ավելի շատ հուշարձան նորոգել, դա նշանակում է ավելի երկար ժամանակ ծախսել։ Մենք այս տարի փոխել ենք մոտեցումը և այս տարվա ընթացքում ավարտելու ենք 7 պատմամշակութային հուշարձան։ Իսկ նշանակում է, որ ավարտին հասնելով հուշարձանի նորոգությունը, մենք կապահովենք ենթակառուցվածքների ստեղծման համար հնարավորություն կստեղծենք։ Այսինքն, պատմամշակութային հուշարձանի հարևանությամբ ապրող բնակիչը, քաղաքացին, պետք է ոչ միայն հպարտանալու իրավունք ունենա իր հարևանությամբ գտնվող հուշարձանով, այլ նաև շատ ռեալ, շոշափելի, իրական եկամուտներ ստանալ այդ հուշարձանից։ Ինչ է նշանակում եկամուտ ստանալ։ Նորոգելով հուշարձանը կապահովենք զբոսաշրջության ուղղությունները դեպի այդ հուշարձանը։